Ողջույն բոլորին։ Տեսանյութում լուսնային 21-րդ օրվա վերաբերյալ է, որը կլինի ամբողջ 1 օր փետրվարի 11-ը։ Լուսինն այսօր ամենաուժեղն է ու ամենահաճելին չէ բոլորիս համար։ Բայց այսօր Մերկուրին տեղափոխվում է ջրհոս նշան, ինչն էլ նրան կդարձնի շատ ուժեղ եւ պատրաստ օգնելու մեզ բիզնեսում որևէ գործերում։ Ինչն այսօր մեզ հաջողություն կբերի։ Պլանի իրականացում, այսինքն թեկուզ նպատակի իրականացում, արագ, բայց մտածված որոշումներ կայացնելը, կրթությունը, մարդամոտությունը, ինչը անհաջողություն կբերի մեզ, կասկածելիությունը, շատակերությունը եւ անվճռականությունն ու վախը։ Լուսնային 21-րդ օրը անգամ կարգախոս ունի, շարժումը կյանք է, էներգիայով հագեցած օր է։ Մենք համարձակորեն կգնանք դեպի ապագա, անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Կլինեք ուրախ, լավատես եւ էներգիայով լի։ Օրը շատ հարմար է տոների եւ զվարճանքի համար, հատկապես եթե ունեք մրցակցություն։ Այսօրը մենք ստանում ենք արտասովոր ուժ եւ դառնում ենք շատ խիզախ։ Շատ լավ է այսօրը ցանկացած նոր գործ սկսելու համար, հատկապես աշխատանքի ընդունվելու եւ երկար ճանապարհորդությունների մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի, հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործողություններ։ Այսօրը հարկավոր չէ միայնակ մնալ, օրը հաջող է նոր ծանոթությունների, համախոհների որոնման համար։ Այսօր ոմանք կարող են սիրահարվել եւ առաջին հայացքից, եւ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Օրվա խորհրդանիշն է ձիեր, հղիություն եւ բեղնավորում։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափը զանց հպարտ լինել կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ առանց վախի եւ նախատինքների, մինչեւ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին, իսկ այսօրվա բեղնավորված մարդիկ կլինեն պայքարող։ 21-րդ օրվա ծնվածները լավագույն մարդիկ են, արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ եւ նվիրված։ Այսօր պետք է ուտել թեթև սնունդ, որպեսզի լյարդը չտուժի, նաև յուղոտ մթերքներ չի կարելի։ Այսօրվա սանրվածքը կլուծի նյութական եւ առողջական խնդիրներ։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, այսօրը գոնե մի քանի մազ կտրեք։ Մազերի ներկում, մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց եւ կլինեք լավատես։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի, վստահելի, գործնական ընկերներ, հնարավոր են նաև ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով ներկելը ձեզ լավատեսություն կբերի եւ ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։ Բիզնես եւ աշխատանք, լավագույն օրը նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ եւ անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այս աշխատավայրում եւ հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է նաև ճամփորդելու համար, լավ օր է նորարարությունների, բարեփոխումների եւ վերափոխումների համար։ Այսօրը սկսված յուրաքանչյուր նախագիծ կլինի հաջողությամբ։ Լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները օգտագործեք միայն ցամաքային տրանսպորտ։ Բարենպաստ օր է ձեռներեցության, պայմանագրերի եւ արգու վաճառքի գործարքների կնքման, առևտրի եւ պահածոներով արտադրանք պատրաստելու համար։ Գործարքների եւ ձեռնարկությունների հաջողության համար անհրաժեշտ է դրանցում ձեր անձնական մասնակցությունն ու ակտիվությունը։ Աշխատավայրում աշխատեք խուսափել թիմային աշխատանքից ու ղեկավարության հետ շփումից։ Սատուրնի էներգիան շատ խնայող է եւ այն թույլ չի տա գումար վատնել ավելորդ եւ ոչ գործնական բաների վրա, քանի որ շաբաթօրը Սատուրնի օրն է։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք եւ էներգիայով լի։ Երազները նշանակություն չունեն։ Մանիկյուր կամ պեդիկյուր ավելի լավ է հետաձգեք։ Եվ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը դա լյարդն է, փորձեք ծանրաբեռնել այն։ Այսօր նաև բարենպաստ է այն մարդկանց համար, ովքեր առևտրով են զբաղվում։